Մի քանի բառով ներկայացնում 14 թվականի բնապահպանության նախարարության կողմից ինստիտուցիոն ոլորտում կատարված աշխատանքները։ Կառավարությունը ներկայացրել 7 օրենքի նախագծեր, որոնցից 5-ը ընդունվել ազգային ժողովի կողմից, 2-ը գտնվում են ազգային ժողովի վերակարգում, ընդունվել է 27 կառավարության որոշում, 5 վարչապետի որոշում և 9 գրատեսչական ակտեր։ Ես կուզեի մի երկուսին անդրադառնալ, որովհետև ընթացքում եղան նաև խնդիրներ այդ օրենքների հետ կապված։ Առաջինը դա շրջակա միջավայրի փորձարարության մասին օրենքն է։ Չգիտես ինչի, ազգային ժողովում եղան հատուկ պատգամավորներ, որոնք փորձեցին օրենքը համարել ոչ ճիշտ, օրենքը համարել որ հապճեպա ներկայացված, փորձեցին ձեռք շպրտել, բայց դստակ ուզում եմ ձեզ բոլորիդ տեղեկացնել, որ շրջակա միջավայրի փորձարարության մասին օրենքը դեռևս 1.5 տարի գտնվում էր ազգային ժողովում, և այն բոլոր պատգամավորները, որոնք աշխատարժ բարձրացրեցին, իրենց օրենքով սահմանված կարգով կարող էին կարդալ, տեսնել, առաջարկություն ներկայացնել այդ օրենքի շրջանակներում, ինչը և հենց իրենց կողմից չարվեց, ուղղակի ձերշրջվեց։ Բայց ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ օրենքը մի քանի կարգ ավելի առաջ էր, ավելի դեմոկրատական էր, քան հենց ինչ որ մենք ունենք։